Մի քանի անգամ արդեն ասել եմ, որ վերակավորումը գործի կատարել է ոչ թե նախաքննական մարմինը, այլ դա կատարվել է Հանրապետության նախագահի սենյակում, պարզ պատճառով, որպեսզի մեղադրյալները ազատ արձակվեն։ Այո, ճիշտ եք նկատել, դրա հիմնական նպատակը առաջիկայում սպասվող իրադարձություններն են։ Առաջիկայում Արցախում սպասում են դեպի ավտորիտարիզ զարգացումներ, և այդ ավտորիտար զարգացումների շեմին հարկավոր է նաև բռնություններ իրականացնել չհամաձայնողների կամ ընդդիմության նկատմամբ։ Ցավոք սրտի, Արցախ այսօր մի ծանր վիճակում է, երբ երկրի նախագահը մասնավորապես և իր անմիջական շրջապատը ընտրել են վերարտադրության ուղին, այդ թվում սահմանադրությունը փոխելու միջոցով։ Ինչպես գիտեք, նման ճանապարհով սովորաբար անցնում են ոչ ժողովրդավար երկրները, և մեր կողքին նմանատիպ երկրների օրինակները շատ են՝ միջինասիական երկրներ, Ադրբեջան և այլ։ Կառավարման մոդելի մասին, եթե կոնկրետ խոսենք, գիտեմ, որ կան խմբակցություններ, որոնք ի սկզբանե կողմեն ելել խորհրդանական կառավարման մոդելին, դաշնակցության մասին է խոսքը, մի քանի անգամ հայտարարել են անձամբ ձեր կուսակցության համար որպես պատգամավոր, որ մոդելը առավել ընդունելի կլինի, հաշվի առնելով նաև յուրահատկությունները Լեռնային Ղարաբաղում։ Հենց սկզբից իշխանական երկու խոշոր կուսակցությունները, թե ազատ հայերենի կուսակցությունը, թե դաշնակցությունը եղել խորհրդանական մոդելի կողմնակից։ Մենք ընդհանրապես դեմ ենք եղել սահմանադրության փոփոխություններին ընդհանրապես, որովհետև գտել ենք, որ մեր նման ժողովրդավարություններում, սովորաբար և թույլ ժողովրդավարություններում սահմանադրությունը փոխվում է իշխանության վերարտադրության համար։ Հետևաբար մենք տվյալ դեպքում մոդելների քննարկման դիսկուրսի մեջ չենք մտնում, բանավեճի մեջ չենք մտնում, և միացել ենք այս գործընթացին զուտ նրա համար, որպեսզի ծանոթանանք մարտահրավերներին և անմիջականորեն տեղեկացնենք հասարակությանը և փորձենք ինչ-որ բան անել դրա դեմ։ Այսինքն առաջարկություններ ձեր կողմից լինելու են, թե ոչ։ Բացարձակապես մենք որևէ առաջարկություն չենք ներկայացրել, ասեմ, որ այն կուսակցությունները, որոնք ներկայացրեն տարբեր առաջարկություններ, դրանցից որևէ մեկը չի արտացոլվել այս հայեցակարգի մեջ։ Պետք է նշեմ, որ այն հանձնաժողովը, որը ստեղծվել է, նույնպես մեկ ստորակետ չի փոխել այդ հայեցակարգի մեջ, այդ հայեցակարգը գրվել է Հրաչ Թովմասյանի կողմից, հիմնականում Հայաստանի ազգային ժողովի աշխատակազմի ղեկավար, և այսպես դրվել է արցախցիների սեղանին։ Ո՞նց է դրան նայում, որ օրինակ Հայաստանի ազգային ժողովի ներկայացուցիչը Լեռնային Ղարաբաղի համար սահմանադրության հայեցակարգ է գրում։ Որպես ծաղր, ինչպես պիտի նայում, այսինքն մարդիկ, ովքեր իշխանության վերարտադրության խնդիր են դրել, նաև փորձում են ծաղրել Արցախի պետական կառույցները ընդհանրապես, և բնականաբար սա բացահայտ ծաղր է, նամանավանդ այդ անձը ոչ ադեկվատ մարդու տպավորություն է թողել, կարծեմ թե բոլոր խմբակցությունների մոտ։ Պարոն Խարմյան, Արցախը նշեց անկախության 25-ամյակ, երևի թե իմ հարցի կոնտեքստում նաև է, որ Հայաստանից գրում են այստեղի համար սահմանադրության նախագիծ, ընդհանուր կոնտեքստում, եթե նայենք այս 25 տարիների ընթացքում Արցախ ամբողջությամբ կարողացավ արժևորել իր անկախությունը, թե ոչ, և վերջնական կոնֆլիկտի հանգուցալուծումից հետո մենք այսօր հարցումներ ենք նաև անում Ստեփանակերտում, Արցախը պետք է ինքնուրույն անկախ պետություն հռչակվի, թե կոնկրետ ձեզ համար ավելի ընդունելի կլինի միացումը Հայաստանին։ Արցախի Հանրապետության միջազգային ճանաչումը չի հակասում վերամիավորմանը, մեր կուսակցությունը այդ վերամիավորումը տեսնում է Արցախի միջազգային ճանաչման միջոցով։ Սա որպես, այսպես ասեմ, քայլ կամ պատասխան, բայց իրականում թե Հայաստանի Հանրապետությունը, թե Արցախի Հանրապետությունը մեր հայրենիքի հայկական լեռնաշխարի վրա առաջացած հայկական պետություններ են, և ես հույս ունեմ, որ ապագա մեր կենդանության օրոք մենք դեռևս տեսնելու ենք ավելի մեծ Հայաստան, քան այս 42,000 քառակուսի կիլոմետր։ Ապրիլյան քառորիա պատերազմից հետո կոնֆլիկտի հնարավոր կարգավորման տարբերակներ կան հիմա, թե ոչ, որովհետև եթե մինչ այդ կոնե բանակցություններ էին ընթանում հրադադարը պահպանելու համար, հիմա շատ ավելի բարդացել է թե հանդիպումներ կազմակերպելը, և թե ընդհանրապես խաղաղ կարգավորման մասին խոսել, ընդհակառակը անընդհատ վտանգ կա, որ կարող են նորից վերսկսվել պատերազմական գործողությունները։ Ինչ ֆորմատով, ինչ տարբերակով կարգավորում ընդունելի կլինի ձեզ համար։ Ճիշտ ասած, ես բանակցություն
հանրության լուծում չեմ տեսնում այս հարցին եւ երբեք չեմ տեսել։ Այս պահին համեմատաբար հանգիստ վիճակ է, ինչ պայմանավորված է վերջին ամիսներին առաջնագծում իրականացված բազմաթիվ աշխատանքների, թե ինժեներական, թե տախուզական սարքերով զինման, թե որոշակի սպառազինության կուտակման եւ այլն, երկու կողմից էլ ի դեպ։ Ես կարծում եմ, որ դրանք պետք է ժամանակին արվեին, նամանավանդ նոյեմբեր, դեկտեմբեր եւ այլ ամիսներին մենք պատգամավորական խմբի կազմում բազմաթիվ անգամ այցելել ենք, 15 թվի մասին է խոսքը, առաջնագիծ եւ գործին տեղյակներ, գործընկերները բազմաթիվ նկատողություններ ու դիտողություններ են արել, որոնք այնքան արժեքավոր կլինեն, եթե ունկնդի լինեին, որովհետև դրանց անտեսումը բերեց նաև այն ողբերգական իրողություններին, որ ունեցանք ապրիլին, մասնավորապես այն մարդիկ, ովքեր պատերազմով անցել են և շատ լավ են պատկերացնում թե մարտական հերթապահության կազմակերպումը, թե պաշտպանությունը ընդհանրապես։ Եվ կարծում եմ, որ մի քանի իրողություններով է պայմանավորված այս համեմատաբար հանգիստը։ Առաջինը մինչև սեպտեմբերի 26-ը երևի նույն վիճակը կպահպանի, Ադրբեջանը չփորձի սրել, որովհետև սահմանադրական փոփոխությունների են սպասում։ Երկրորդը իրենց էլիտար դիվերսիոն խմբավորումը մեծ կորուստներ է կրել, Յաշմա ավանում գտնվող դիվերսիոն բրիգադը, հետախուզական բրիգադը, ինչը նշանակում է, որ այդ ուժերը վերականգնելու համար որոշակի ժամանակ կծախսի։ Մյուս կողմից մեր կողմից մարտական հերթապահությունը կատարելագործվել է, ինչը նշանակում է, որ հնարավորություն կտա առաջիկայում խուսափել հակառակորդի դիվերսիոն գործողություններից եւ զոհերից։ Իսկ այդ ընթացքում մեր իշխանությունների կողմից, այսպես ասեմ, տհաճանակ ընկալ կարող ենք սպասել, թե ոչ, որովհետեւ մեզ մոտ օրինակ շատ մտավախություններ կան այն մասով, եւ Սասնաձռերն էլ գիտեք իրենց գործողությունների հիմքում հենց դրել էին այն, որ Սերժ Սարգսյանը կուլիսային բանակցություններ է տանում ազատագրված շրջանների վերադարձման հետ կապված։ Իրոք հայկական կառավարող էլիտայի մոտ պարտովական տրամադրությունները մեծ են, ինչպես գիտեք, Սերժ Սարգսյանը անձամբ բազմաթիվ անգամ արտահայտվել է տարածքային զիջումների օգտին, այդ մասին արտահայտվել նաև Իշխող հանրապետական կուսակցության ներկայացուցիչները, թե խմբակցության ղեկավարը, թե ազգային ժողովի փոխնախագահը, թե այլ պատգամավորներ, որոնք պետք է նշել, բացահայտ դավաճանական գործողություններ են Արցախի նկատմամբ, Արցախի եւ համայն հայության անվտանգության նկատմամբ, եւ հատկապես անմիջականորեն հարվածում են Արցախի տարբեր շրջաններում բնակվող մարդկանց, պատկերացնում եք, մարդիկ, որոնք այնտեղ ապրում են եւ անթատ ինչ որ պատգամավորներ, լինեն հանրապետական, թե ՀԱԿ խմբակցության, թե չգիտեմ ինչ, խոսում են տարածք հանձնելու մասին, եւ անընդհատ պատկերացեք այն գործարարների վիճակը, որոնք փորձում են ինչ որ ներդրումներ անել այդ տարածներում եւ անընդհատ խոսում են հանձնելու մասին, եւ պատկերացրեք կետնում բնակիչների մասին, որոնք փորձում են իրենց այգին ընդարձակել կամ նոր գործունեություն ծավալել, եւ ինչ որ Հերմինե Աղդալյան կամ չգիտեմ ինչ որ Լևոն Մարտիրոսյան խոսում է տարածք հանձնելու մասին, սա բացահայտ թշնամական գործողություններ են անմիջականորեն այդ տարածներում բնակվող բնակիչների նկատմամբ, եւ զգալիորեն հարվածում են Արցախի ու համայն հայության անվտանգության։ Դուք անձամբ այս նմանատիպ հայտարարությունները դուք անուններ տվեցիք նաև, և վերջին նիստի ընթացքում հանրապետական կուսակցության գործադիրման մի Էդուարդ Չարմազանովը խոսեց նույն փողզիջումների մասին, ակնհայտորեն նաև դա նկատի ունենալով, պարզապես շոշափում են հասարակական տրամադրությունները, թե գերտերությունների և մասնավորապես Ռուսաստանի կողմից կարող է այդ Լավրովի պլանի, Կազանի փաստաթղթի համաձայն նման պարտադրանք դրվել։ Դրանք էլ հնարավոր են, ես կավելացնեմ նաև հիմարության վարկածը, շատ հնարավոր է, մարդիկ բացահայտ հիմար են, որովհետև երբ թշնամին խոսում է անզիջում կեցվածքից, խոսում է ամեն ինչ վերցնելու մասին, այսինքն պատրաստ չէ ոչ մի բան, եւ դու խոսում ես փոզիջումների մասին, ակնհայտ կամ պետք է հիմար լինել կամ դավաճան, դրանց ես չեմ կարծում ճնշումների հարց կա կամ չգիտեմ ինչի հարց կա, ակնհայտ այս երկու տարբերակներից մեկն է։